Ճշմարտությունը ճանաչելու պրոցեսում Պլատոնը ոչ միայն ճշտում է ստեղծագործության և արվեստի դերը, այլև համարում վնասակար։ Արվեստն ըստ նրա քողարկում է ճշմարտությունը և գործի դնում մարդու ոչ թե բանական, այլ իռացիոնալ ունակությունները, քանի որ Աստծո ներշնչանքով ստեղծագործող արվեստագետը չի գիտակցում, թե ինչ է անում, և գտնվում է մի տեսակ մոլեգնության վիճակում։ Պետության մեջ արվեստի երկը հռչակվում է զգայականի միմեսիս, և հետևաբար այն նույնքան հեռու է ճշմարտությունից, որքան պատճենը բնօրինակից։ Կեղծիքից խուսափելու համար արվեստն ըստ Պլատոնի պիտի ստուգվի փիլիսոփայությամբ, քանի որ փիլիսոփայությունն է, որ միտված է ճշմարտությանը։